փոխարենը լուսաբանեք ազգային ժողովի տեղի ունեցող բուրեն քննարկումները եւ ելույթները եւ նաեւ ձեր խոնարհ-ծառայի ելույթը քննար միջազգերում ձեր համար նյութեր եք բնդում։ Փոխնախագահ Շարմազանովի հորդորն, ինչպես ասում են, տեղին չէր, քանի որ հենց դահլիճում ընդրական օրենսգրքի հետ կապված նախկին արտգործնախարար Վարդան Ոսկանյանը լուրջ քննադատության ենթարկեց իշխանություններին։ Տարիներ շարունակ Հայաստանի նախկին արտաքին գործերի նախարարի հայտարարությունն այն մասին, որ վերջին 20 տարիների ընթացքում ընտրությունները կեղծվել է, խորհրդարանի փոխնախագահի զարմացրեց։ Նայելով հարգարժան պարոն Ոսկանյանի աչքերին, ասեցի, առաջինը ես չեմ հիշում, որ երբ որ դուք եղել եք արտաքին գործերի նախարար, ասել եք, որ ընտրությունները կեղծվել են, թե ըստ իրա այդ ընտրությունները եղել են կեղծ, ուրեմն արդյունքներն են եղել կեղծ, եւ հետեւաբար իրա նշանակումն էլ եղել է կեղծ։ Դուք սխալ մի հասկացեք, կեղծ ասելով, երբ որ խախտում է լինում, չէ՞, թեգուզ 10 ցայն, նշանակում է 10 ցայնով շեղվել է իր արդյունքից, չէ՞, ուրեմն դա իսկական արդյունքը չի արտահայտում, ուրեմն ընդդությունը կեղծվել է, ես դա նկատի ունեմ։ Իշխանության ներկայացուցիչ եւ Վարդան Ոսկանյանի կարծիքների բախումը համընկավ ամիսներ առաջ խոստացած նոր համախմբում կուսակցություն հիմնելու մասին հայտարարության տարածման հետ։ Ոսկանյանը այսօր էլ հերքեց Հայաստանի երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանը իրենց հետ կապ չունի։ Ընդդյունը ով գլխավորի ղեկավար գազում ով փեր գլինեն, դա համակումարը կորոշի։ Ես Քոչարյանի մասով պատասխանել եմ, Քոչարյանը գուսակցության հետ բացարձակապես կապ չունի։ Ոսկանյանի համակիր Ստեփան Մարգարյանը դուրս է եկել հզոր հայրենի գուսակցությունից, բայց մնում է ԲՀԿ խմբակցության падգամավոր։ ԲՀԿ-ի ցանկով է падգամավոր դարձել, սակայն Մարգարյանի խիղճը հանգիստ է, որ ընտրությունների նախաշեմի քաղաքական մեկ այլ միավորման է միանում։ Բարեկամաբար են բաժանվել, ասաց Մարգարյանը։ Նրա խոսքով Ռոբերտ Քոչարյանի հետ չեն հանդիպել, բայց եւ չբացառեց նման հանդիպման հնարավորությունը։ Ես մի քանի անգամ հայտարարել եմ, որ ես ինքս չեմ խորշում ցանկացած քաղաքական գործիչի, ցանկացած կառույցի, ցանկացած քաղաքական ուժի հետ հարցեր քննարկելու, համագործակցելու, համատեղ ինչ-որ խնդիրներ լուծելուն, եթե դա իմ պատկերացումների շրջանակներում է։ Այս մասշտաբով ցանկացած բան հնարավոր է։ ԲՀԿ խմբակցության ղեկավար Նայրա Զորաբյանը իր գործընկերներին հաջողություն մաղթեց, ասում է, որևէ մեկից նեղած հաս չեն, անգամ պատրաստ են համագործակցել։ Ասել ենք, որ ցանկացած առողջ քաղաքական ուժի հետ, որի նպատակը չի լինելու ինքնանպատակ, աչքերը փակած ինչ որ ապելությամբ լեցուն քննադատությունը, ինչը մենք այսօր տեսնում ենք որոշ քաղաքական ուժերի մոտ, որի օրակարգը լինելու է adekvat, որի օրակարգը լինելու է Հայաստանի արչեվ ծառացած մարտահրավերների լուծումը, մենք տեսնում ենք բոլոր այդ քաղաքական ուժերի հետ լայն համագործակցություն։ Տեղեկացնենք, որ ԲՀԿ խմբակցությունից համախմբում կուսակցության նախաձեռնող խմբի անդամներից են ԲՀԿ կուսակցության անդամ Էլինար Վարդանյանը, անկուսակցական Վահե Հովանիսյանը։ Նոր կուսակցության ներկայացուցիչները տեղեկացրին, որ հիմնադիր համագումարի մասին կտեղեկացնեն ավելի ուշ։ Կարեն Մանգասարյան, Աշոտ Գաբրելյան, Երկիրն այսօր։